Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ 1 քառակուսի մետրի համար։ Պարոն Ավինյան, հարցս ձեզ է ուղղված։ Ուրեմն քիչ առաջ ելույթ ունեցողը կամ զեկուցողը ասաց, որ մանկապարտեզում մեր ժամանակ, ու ձեր կառավարման ժամանակ հերթերը քիչ են։ Անցած նիստի ժամանակ ձեր մեկ այլ թիմակից ասաց, որ ուրեմն հիմա ասեմ, սպասեք։ Հարգելի Մանուկ Սուքիասյան, որ անդրադառնում եք մանկապարտեզներին, մեր մանուկները գնում են ու ասում եք հերթեր են գոյանում։ Մեր մանուկները առանց հերթ գնում են հիմա մանկապարտեզ, հա։ Այսինքն Հիմա ինձ ասեք, տեսնենք որն է ճիշտ, ձեր թիմակիցներից որ մեկն է ճիշտ ասում, հերթեր չկան մանկապարտեզներում, թե հերթեր կան, ուղղակի քիչ են։ Եվ եթե թվերին տիրապետում եք, թվերով ասեք։ Պարոն Դանելյան, հարցերը այս փուլում ինձ են ուղղում։ Եթե այդքան հետաքրքրված էիք այդ հարցերով, պետք չէ մերժել այս հանձնաժողովի աշխատանքներին մասնակցելը։ Իսկ եթե ամեն դեպքում հետաքրքիր է, կարող եք գրավոր ուղարկել, ձեզ կպատասխանեմ։ Ուրեմն հարցը ես եմ ուղղում ու ես շեշտեցի ում եմ ուղղում, ձեզ չէի ուղղում, այո, ուղղում եմ պարոն Ավինյանին։ Ինչ որ խնդիր կա պարոն Ավինյանի կողմից Ես էլ այստեղ չպատասխանելու։ Կանգնած եմ եւ ասում եմ, այս փուլում հարցը պետք է ինձ ուղղեք, այլ ֆորմատներ կան քաղաքապետին Դե, հարցը։ ուրեմն այս պարագայում Ուրեմն պատասխանեք ավարտեք, շնորհակալ։ Տիգրան Ավինյանի փոխարեն։ Շնորհակալ։ Լսում եմ ձեր պատասխանը։ Պարոն Դանելյան։ Լսեցիք դուք Մի իմ րոպե, պարոն Գալջյան, մի րոպե, էլի։ Ուրեմն պարոն Դանելյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ, այդ կանոնակարգը բացեք, կարդացեք։ Խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ, ավագանու նիստերի կանոնակարգը բացեք եւ կարդացեք, որպեսզի անընդհատ մենք այս նույն հարցերին, անընդհատ շրջապտույտը չանենք, էլի գանք ու դուք ինչ որ պնդումներ անեք։ Այսինքն պայմանավորվենք, պարոն Ավինյան, որ մյուս անգամ ձեզ հարց Պայմանավորվենք, պարոն Դանելյան, հետևյալի մասին։ Պայմանավորվենք հետևյալի մասին, որ հարցերը ուղղվում են զեկուցողին, հարցերը, պարոն Դանելյան, լինում են զեկուցվող հարցի վերաբերյալ, ելույթները, պարոն Դանելյան եւ հարգելի գործընկերներ, լինում են զեկուցվող հարցի վերաբերյալ։ Ես հատուկ նաեւ շեշտեցի, պարոն Դանելյան, որ այս նիստից հետո մենք, հարգելիներս, Երևանի ավագանու կանոնակարգի 76-րդ կետի համաձայն ունենք մտքերի փոխանակման գործընթաց։ Այդ ժամանակ խնդրեմ, ձեր 5 րոպեանոց ելույթներով լցրեք եթերը։ Ալբերտ Մովսեսյան։ Դա դուք ավարտել եք։ Ալբերտ Մովսեսյան։ Արձագանքի տեղ ունեմ, սպասեք արձագանքս գոնե։ Խնդրեմ, արձագանքի։ Իսկ իմը ելույթ չէր, իմը հարց էր, որին ակնկալում էի պատասխան։ Հարցը պետք է ուղղված լինի, պարոն Դանելյան։ Ուրեմն մյուս անգամ եթե հարցը զեկուցողին, ցանկացած հարցի դեպքում զեկուցողին ու բանը զեկուցվի, բայց դուք պատասխանեք իրա փոխարեն, սա ես ձեզ հիշեցնելու եմ։ Չէ, պարոն Դանելյան, դա կներեք, իմ որպես նիստը վարողի իրավունքն է արտահերթ որևէ հարցին պատասխանել կամ ելույթ ունենալ։ Ամեն դեպքում Դե արձանագրեք, դուք տեսեք, հուսահատեք, հազար ես ներողություն, պատասխանի, էլի, ես ելույթով երբ որ կանդրադառնամ։ հարգելի գործընկերներ, երբ որ դուք նպատակաուղղված, ամբողջ ֆրակցիայով փորձում եք թեման շեղել, թույլ տվեք մենք դա թույլ չտանք ձեզ անել, որովհետև երբ որ խոսում ենք 45 օտարված մանկապարտեզների մասին եւ Մայր Հայաստան խմբակցությունը նպատակադրված ամեն ինչ անում է, որ այս թեման շեղվի, ժողովուրդ ջան, մենք դա ձեզ թույլ չենք տալու։ Իմ Թույլ հարցը չենք տալու, մանկապարտեզների վերջ։ մասին էր։